Yeterun CBC FM-ն օրիցիոնալի թողարկումն է, հոսապողոմոտ է Նիգեր Ջամալը։ Հուլիսի 31-ին Արտգորս նախարար Ջայհուն Բայրամովը ընդունել է Ադրբեջանում ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի ներկայացուցիչ Բիկ Լումին։ Հանդիպմանը մտքերի փոխանակություն է կատարվել ՄԱԿ-ի Գերագույն հանձնակատարի հետ համագործակցության, ինչպես նաև տարածաշրջանում առկա իրավիճակի շուրջ։ Ջայհուն Բայրամովը նշել է ՄԱԿ-ի հետ համատեղ նախագծերի կարևորությունը հայ-ադրբեջանական հակամարտության հումանիտար հետևանքների վերացման և Ադրբեջանի դեմ Հայաստանի ագրեսիայի հետևանքով փախստականների և հարկադիր վերաբնակներ դարձած մեր քաղաքացիների սապայմանների բարելավման համար։ Նա ասել է, որ մեծ վերադարձրագիրը, որն ուղղված օկուպացիա ստասագրված տարածքներ ադրբեջանցների արժանապատի վերադարձի ապահովմանը մեր երկրի գլխավոր առաջնահերթություններից է և պատմել է այս ուղղությամբ կատարված աշխատանքների մասին։ Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը ԱՄՆ կատարած այցի շրջանակներում հանդիպումների ունեցել մի շարք ամերիկացի պաշտոնատար անձանց հետ, որոնց ընթացքում մտքեր են փոխանակվել Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղ գործընթացի, ինչպես նաև Բաքու-Վաշինգտոն հարաբերությունների վերաբերյալ։ Այս մասին ասվում է ԱՄՆ-ի Ադրբեջանի դեսպանատան և ՄԱԿ-ում Ադրբեջանի մշտական ներկայացության X սոցիալական ցանցում հաղորդագրություններում։ Միացյալ Նահանգներ կատարած աշխատանքային այցի շրջանակներում հանդիպումների ժամանակ Ադրբեջանի նախագահ հատուկ բանագնաց դեսպան Էլչին Ամիրբեկովը, ԱՄՆ-ի Սպիտակտան և ՊԵ դեպարտամենտի պաշտոնատար անձանց հետ անցկացվել են կառուցողական և օգտակար քննարկումներ, ընդգրկելով Ադրբեջան-Ամերիկյան համագործակցության երկկողմ օրակարգը, Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղորսընթացի ներկայացիչ, ինչպես նաև տարածաշրջանում վերջին զարգացումները, նշել են դիվանագիտական առաքելության մամուլի ծառայությունում։ Մենք վճռականորեն աջակցում ենք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից անցկացվող խաղաղ գործընթացին։ Այս մասին Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի մեր ելույթի ժամանակ հայտարարել է ԱՄՆ-ի պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օ'Բրայենը։ Նրա խոսքով կողմերի խաղաղության ցանկությունը կարող է հանգեցնել խաղաղության համաձայնագրի կնքմանը։ Ինչու է դա կարևոր։ Քարտեզին նայելով տեսնում ենք, որ կենտրոնական Ասիան աներևակայելի հարուստ է, բայց այս երկրների մոտ կամ աշխարհային շուկա հնարավոր է միայն Ռուսաստանի և Չինաստանի միջոցով։ Եթե մեզ հաջողվի ճանապարհ բացել Ադրբեջանով և Հայաստանով, ապա նրանք դուրս կգան համաշխարհային շուկա և նրանց կախվածությունը Ռուսաստանից և Չինաստանից կնվազի, հավելել է Ջեյմս Օ'Բրայենը։ Թուրքիայի Հանրապետությունը կարող է բացել սահմանը հարևան Հայաստանի հետ այս երկրի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման դեպքում։ Այս մասին հայտնել է Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը։ Ադրբեջանի և Հայաստանի միջև բանակցային գործընթացը շարունակվում է։ Մենք պետք է պատրաստենք մեր սցենարը դրական արդյունքի դեպքում և այդ ուղղությամբ աշխատանքներ ենթարկվում։ Եթե այն ավարտվի, մենք կակտիվացնենք դրական սցենարը, այսինքն կարող ենք բացել մեր դարպասները սահմանին, ասել է թուրք նախարարը։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Թուրքիայի և Հայաստանի հատուկ ներկայացուցիչներ Սերդար Կլոջը և Ռուբեն Ռուբենյանը հուլիսի 30-ին հանդիպել են երկու երկրների սահմանին, հաստատելով առանց նախապայմանների երկկողմ հարաբերությունների կարգավորման գործընթացը շարունակելու մտադրությունը։ Ֆրանսիայի Սենատի վնասակարը արտաքին միջամտության դեմ պայքարի զեկույցում պարունակվող Ադրբեջանի և Բաքվի նախաձեռնող խմբի մասին հայտարարությունները կողմնակալ են, ոչ օբյեկտիվ և անհիմն։ Այս մասին հայտարարել է գործադիր տնօրեն Աբաս Աբասովը։ Զեկույցում Ադրբեջանը նշում է, որպես նոր մրցակից պետություն, որը սպառնում է բոլոր կողմերից, իսկ մեր երկրի գործնեությունը հանուն միջազգային խաղաղության և կայունության ներկայացվում է բոլորովին սխալ լույսի ներքո, ֆրանսիական հասարակությանը մոլորացնելու համար։ Ադրբեջանի ներկայացումը որպես թշնամի միտումնավոր նսամասնել ԲՆԽ-ի կատարած մեր աշխատանքի ապագա ուտացման ուղղությամբ։ Բաքվի նախաձեռնող խմբի հիմնական առաքելությունն է համաշխարհային հանրությանը փոխանցել գաղութատրության և նեոգաղութատրության քաղաքականության հետևանքները միջազգային իրավունքի շրջանակներում աջակցություն ցուցաբերել գաղութատրությունից տարապող ժողովրդներին իրենց հարթար պայքարում։ Չնայած նրան, որ ընդամենը մեկ տարի անցել Բաքվի նախաձեռնող խմբի ստեղծումից կառույցան սկսրել ավելի քան 10 միջազգային համաժողով Նյու Յորքում, Ժնևում, Վիեննայում, ինչպես նաև աշխարհի տարբեր երկրներում ՄԱԿ-ի կենտրոնակայաններում։ Համաշխարհային շուկայում ազերի լայթ տեսակի նավթի 1 բարելի գինը աճել է 225 դոլարով կամ 2.7%-ով հասնելով 84 դոլարի։ Սակարկությունների արդյունքների համաձայն Brent տեսակի նավթի օկտեմբերյան ֆյուչերսների գինը կազմել է 80 դոլար։ Դուք լսեցիք CBC FM-ն օրիցիոնալի թողարկումը, թվեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։
Բաքվում եւ Աֆշորնը քրակոսում սպասում է փոական անպամատություն եւ նականում առանց ծողումների եղանակ։ Հյուսիսային մթիան խամուց 3 կկ փոխարինի հյուսիսարևելյան կամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 21-26, 3-ը 27-32 աստիճանտակություն։ Ադրբեջանի շրջաններում կդիտվի հիմնականում առանց ծողումների եղանակ, սակայն 3-ը լեռնային եւ նախալեռնային շրջաններում ժամանակ առ ժամանակ հնարավոր է կարճատև անձրև եւ կարկոտ։ Առանձին վայրերում կուժեղանա արևելյան կամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 17-22 ցերեկը 30-35 լեռնային գիշերը 10-15 ցերեկը 17-22 աստիճան տակություն